Քանի որ այստեղ քննարկվել է հարց, որ ժամանակին հերոստատեսությամբ լայնորեն չի տարածվել հայ-թուրքական պրոցեսին առնչվող ինֆորմացիան, ես կարծում եմ, որ ՌԱՀ-ի թեկնածուն, որը ենթադրաբար կարժանանա քաղաքական այս կողմում նստած ուժի հավանությանը, պետք է ուշադրությամբ հետևի, որ հետայսու հերոստատեսությամբ հատկապես լուսանբանվեն թեմաներ և մասնարապես այն թեման, որի մասին ես խոսեմ։ Ուրեմն քաղաքականությունը ենթադրում է սկզբունքներ և այդ սկզբունքներից հետո արդեն կոնկրետ գործողություններ։ Հայ-թուրքական գործընթացի հետ կապված կամի բանաձև համաձայն որի մենք կողմ ենք կարգավորմանը, եթե դրանք առանց նախապայմանների են։ Հիմա այդ տեղից բխող գործողությունները արդեն։ Նորից պետք է դիմեմ հին հունական փիլիսոփայության մեթոդաբանությանը, արիստոտելյան դրամաբանությանը և ճշմարտությունը բացահայտելու այդ դպրոցի մոտեցումներին։ Ուրեմն, երբ որ իշխանությունը հայտարարում է, որ իրենք առանց նախապայմանների են բանակցում, դա չի համապատասխանում իրականությանը, որովհետև թուրքական նախապայմանները դեֆակտո մեծ մասամբ բավարարվել են, մասնավորապես Արցախի հարցով և դեֆակտո հայոց ցեղասպանության հետ կապված քաղաքականության մասով։ Այս առումով փաստորեն մեր սկզբունքային տեսակետը, որ անհրաժեշտ է հարաբերությունները կարգավորել առանց նախապայմանների, չի համապատասխանում այն նախադասությանը, որ արտասանվում է քաղաքացիական պայմանագրի կամ քաղաքական իշխանության կողմից, որովհետև իրականում իրենք բանակցում են թուրքական նախապայմաններով։ Հիմա հանրության մեջ կարող է շփոթ առաջանալ, ինչպես երեք փորձեցին առաջացնել, որ դե տեսակետները նույնն են, այդ դեպքում հարց է առաջանում, արդյոք կարող է կոգնել այդ հարցում քաղաքական իշխանությանը, ոչ, չեն կոգնի, որովհետև մեր բանաձևով չեն ընդանում այդ բանակցային գործընթացները։ Հայաստանն ու Թուրքիան ասիմետրիկ պետություններ են, և եթե նախկինում մենք խոսում էինք առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորման մասին, ունեինք հաղթած պատերազմ, կար Արցախը իր անվտանգային գոտով, ազատագրված տարածքներով, կար այն ռազմաքաղաքական բալանսը, որը արձանագրված էր Հայաստանի ու Ադրբեջանի միջև, կար հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունների այն մակարդակը, որը կար, և մենք հայոց ցեղասպանության հարցը նաև պետականորեն հետապնդելով կարողանում ենք որոշակի փոփոխություն մտցնել ասիմետրիայի մեջ և պարտադրել և պնդել մեր մոտեցումը, որ հայ-թուրքական հարաբերությունները պետք է տարանջատվեն հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Հիմա այդ բալանսը խախտված է, և փաստացի Հայաստանը, եթե պոպուլյար ֆուտբոլային լեզվով ասեմ, հայկական ֆուտբոլային ակումբը խաղում է եվրոպական լիգաներում խաղացող Բեշիկտաշի կամ Ֆեներբախչեի հետ։ Արդյունքները դժվար չէ կանխատեսել, եթե մենք նաև համատական պրոցես ենք տանում, թե ինչ եղավ դրանից առաջ։ 2018 թվականի մայիսի 9-ին Ստեփանակերտում հնչեցին հայտարարություններ իշխանության առաջին դեմքի կողմից, որից հետո ինքս բազմաթիվ վերլուծություններ, գնահատականներ, ելույթներ, հարցազրույցներ եմ ունեցել և ասել եմ, որ այս քաղաքականությունը, որը որդեգրվել է Արցախի հարցում, ի վերջո տանելու է բանակցային գործընթացը փակուղի, ի վերջո բերելու է պատերազմի,
իվերջո բերելու է պարտության։ Ես նույնիսկ 44-օրյա պատերազմից հետո հերոստատեսությամբ ներողություն եմ խնդրել մեր հասարակությունից, որ ավելի բարձր չեմ գոռացել, չեմ ճչացել այդ վտանգի մասին, և որպես մասնագետ չեմ կարողացել իմ մասով գոնե կանխել այն արհավիրքը, որը բերեց իշխանության վարած քաղաքականությունը։ Հիմա ես օգտագործելով քաղաքական այս ամբիոնը սոս եմ հնչեցնում, որ այս պրոցեսը, որը նախաձեռնել է Թուրքիան և որի մեջ մտել է Հայաստանը, բերելու է ոչ պակաս կատաստրոֆիկ արդյունքների, ինչը մենք տեսանք հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Ինչ էր ասվում մեզ, ասվում էր մենք չենք բանակցելու, հետո գնացին բանակցությունների, եկան ասեցին, որ Ալիևը կիրթ ու կառուցողական մոտեցում է, ինքն էլ է ուզում հարցի լուծում, մենք էլ ենք ուզում հարցի լուծում, հետո ասեցին, ինչ ուզում են էլ բանակցում ենք, հետո եղավ պատերազմ, մնացածը դուք գիտեք, չհիշեցնեմ, կարծում եմ բոլորիս համար ցավալի է։ Նույն բանը կատարվում է հիմա։ Հիմա կիրթ ու կառուցողական է հրճակված Էրդողանը, տարածվում է տեսակետ, որ դրական ու կառուցողական մթնոլորտում է տեղի ունենում հայ-թուրքական գործընթացը, և դա այն պայմաններում, երբ Թուրքիան պաշտոնապես չի թաքցրել իր նպատակները, և Թուրքիայի վարած քաղաքականությունը 1 միլիմետր անգամ չի շեղվել այն հայտարարություններից, որը հիմա մենք տեսնում ենք։ Հետևաբար, տարընթերցումներից, մանիպուլացիաներից, դեմագոգիկ ձևակերպումներից խուսափելու համար և մեր հանրությանը հստակ մեսիջ տալու համար պետք է ասենք, որ այո, մենք կողմ ենք հարաբերությունների կարգավորման առանց նախապայմանների, բայց դեմ ենք թուրքական նախապայմաններով վարվող այս բանակցային գործընթացին, որը ներկայացնում է Հայաստանը դեպի պարտություն տարած իշխանությունը, և որը չունի լեգիտիմություն այն առումով, որ այդ բանակցությունները ոչ թե հայ-թուրքական են, այլ իրականում հայ-թուրք-ադրբեջանական, որովհետև Թուրքիան հայտարարել է, որ Ադրբեջանը ևս ներգրավված է լինելու, Ադրբեջանի կարծիքը 100%-ով հաշվի է առնվելու այս գործընթացում, և հետևաբար մենք գործ ունենք մի շփման ձևաչափի հետ, որը հայտարարված չէ, բայց որը փաստացի կա։ Եվ այս առումով, քանի որ մենք տեսել ենք, թե ինչ արդյունքների է հանգեցրել հայ-ադրբեջանական պրոցեսը, և հիմա նույն մեթոդաբանությամբ տարվում է հայ-թուրքական, հայ-թուրք-ադրբեջանական գործընթացը, մենք համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետության նավը, ինչպես որ Արցախի Հանրապետության նավը տարան վթարի և ունեցան խայտառակ ողբերգական արդյունքներ, նույն պրոցեսը սպասվում է հիմա, և այս առումով մենք կարծում ենք, որ Հայաստանը միջազգային հարաբերություններում և ներքին կյանքում հաջողության հասնելու համար պետք է ունենա նոր բանակցող, ինչը ենթադրում են նոր իշխանություն, նոր թիմ, նոր գաղափարներ, և այս առումով մենք որևէ կերպ չենք կարող աջակցել մի գործընթացի, որը արդեն իսկ կատաստրոֆիկ արդյունքների բերել է Արցախի հետ կապված հարցում, հայոց ցեղասպանության հետ կապված հարցում, և դրա հետևանքները դեռ երևալու են, և մենք ամեն ինչ անելու ենք, և մեր հանրությանը կորչ ենք անում դիմադրել այդ պրոցեսին, և հնարավորություն տալ Հայաստանին ներկայանալ նոր բանակցողով, նոր դեմքով, որովհետև նույնիսկ կենցաղային հարաբերություններում, երբ մեկին անձնապես նվաստացնում են, իսկ դա մենք ցավոք տեսել ենք հայ-ադրբեջանական հարաբերություններում, պաշտոնական մակարդակով, նա չի կարող այլևս սեփական եսը պաշտպանել, այլ նույն մնաց թե պետական եսը պաշտպանի։ Մենք այստեղ տեսնենք, որ անձի իշխանության խնդիր է լուծվում,
իսկ հակառակ կողմից պետական խնդիր է լուծվում։ Մենք դրան չենք կարող կողմ լինենք այդ առումով, և մենք կարծում ենք, որ Հայաստանում քաղաքական լրջագույն փոփոխություններ են պետք։